Մարջան, մինչև Տողնորոշվեն ես մի տեղեկությունը ձեզ փոխանցեմ, որ Ալիևը զանգել է Էրդողանին պաշտոնական հայտարարության մասին խոսքը, որտեղ ասել է, որ Բրյուսելում համաձայնության են եկել այսպես փոշված Զանգեզուրի միջանցքի բացման շուրջ, ներառելով և Երթուղու և Մայրուղու կառուցումը։ Տեսեք ինչ օրի են հասել, տեսեք ուր են տանում մեր երկիրը, և այս պահին ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցության պատգամավորները ձեր անունից պետք է բարձրանան նախարարության շենք, ձեր բոլորի ուղերձը փոխանցելու, որ այս դավաճանները երկիրը հանձնելու մանդատ չունեն, թույլ չենք տալու և իրենց ցանկացած պայմանավորվածություն Ալիևի և Էրդողանի հետ առ ոչինչ չէ։